Մինչ օրս ես դրա մասին չեմ խոսել, մոտ 1 ամիս առաջ պատահական Աբովյան փողոցում երեկոյան ժամերին էր, հանդիպում եմ Արայիկ Հարությունյանի հետ, պատահական Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավարին, եւ ինքս չէի կարող անտարբերանալ, ներկայանալուց հետո բնականաբար որևէ ռեակցիա չի եղել։ Հիմա այն հարցադրմանը, որ առանց տեսախցիկների ենք եւ երկու տղամարդ զրուցում ենք, ինչն է ստիպում ձեզ այսպիսի սոցիալական խնդիրներ ստեղծել արցախցիների համար, հաշվի առնելով շուկայական գները Հայաստանում, ինչպես կարող է 1-ից 3 հոգանոց ընտանիքները կարողանան բնակարաններ ձեռք բերել։ Եվ այսպիսի հարցադրմանը իզարմանքս ինձ պատասխանը եղել է այն, որ ինչ է արցախցիներն ուզում են Երևանի կենտրոնում ապրեն, ուղղակի ասելու բան չունեմ, եւ երբևիցե մեզանից նման խոսակցություն, նման հայտարարություններ չեն եղել։ Մենք տարբեր հանդիպումների ժամանակ առաջարկել ենք մարզերում ստեղծել, կառուցել բնակարաններ, որպեսզի արցախցիները համատեղ ապրեն, պահպանելով մեր բարբառ ավանդույթները, եւ այդ հարցադրմանը եւս պատասխանել է, որ ուժ է գեներացվում, հակադարձելով, որ Սյունիքում սյունեցիներն են ապրում կամ Շիրակում Շիրակի ժողովուրդն է, պատասխանը եղել այն, որ նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, մի խոսքով տհաճ խոսակցություն ենք ունեցել, որից հետո բաժանվել ենք